Չեմ հավատում, Հայաստանում գտել եմ սուշի բուրգեր, որը հենց պատրաստված է ոչ թե հացով, սենց, այլ բրնձի ցանկերներ։ Ես արտասահմանյան TikTok-ում էի տեսել ու շատ էի ուզում ու խոստանում եմ, հիմա փորձարկում եմ ու եթե դուրս գա, կասեմ նաև անունը, որ դուք էլ պատվիրեք։ Այստեղ կա նաև երեք տեսակի սոուս, որը տալիս են հենց բուրգերի հետ։ Եկեք ինչ որ սոուս մի քիչ լցնենք, որ ավելի թարմացնենք համը։ Դե ինչ, գնաց։ Ինչ լավն է սոուսը։ Փափկությունը։ Ձկի թարմությունը։ Հայաստանում չկա սենց բան։ Մյուսը շատ կծու է երևում։ Ռիսկի դիմեմ։ Ի դեպ պատվիրել եմ Sushi Avenue-ից, նաև ունեմ սուշի, այդ առանձին էլ կփորձարկեմ, ու այստեղ գնդիկներ նոր տեսականին, սրանք էլ անհամբեր սպասում եմ, շատ եմ փորձել, բայց այս տեսակը ավելի լավն է երևում ու մեծ գնդեր են, ինձ թվում է նաև շատ կշտացնող։ Այս կծուն փորձենք։ Բոն։ Ընկիրա։ Ընկերների հետ պատվիրեք Sushi Avenue-ից և ինձ շնորհակալություն կասեք։